Արմեն Դեմիրճյանի անվան մարզամերգային համալիրը հյուրընկալել է UEFA-ի ֆուտզալի Չեմպիոնների լիգայի 100-րդ եզրափակիչ եւ եզրափակիչ հանդիպումները իսպանական Բարսան, Պալման եւ պորտուգալական Բենֆիկա եւ մյուս ակումբը Սպորտինգը։ Այսօր ես ներկա կլինեմ Պալմա Բենֆիկա Բարսա Սպորտինգ հանդիպումներին։ Գնանք տեսնենք ինչ հետաքրքիր է անցնում։ Այս պատմական հանդիպմանը ներկա գտնվենք։ Thank you.
Բենֆիկան սկսում է գրոհը։ Arachi Gola. Goal for Benfica scored by number 19, Lucio. Benfica e gola com Pets.
Լուսյո նամար 19-ը։ Վտանգավոր հարված սրան դիվը լավի դեր գոլ Աշիվը հավասարվում է 1-1 Goal for Palma Futsal, scored by number 39, Garcia Del Pino Gordillo. Palma Futsal. Yeah.
Վերջի գրոհը Բենֆիկայի առաջի խաղակեսի ավարտին ունեցել է Աշված Վարդյաններ։ Goal for Benfica, scored by number 19, Lucio. It's Lucio's brace. Benfica in the goal of the Lucio, Dustin Amaro. Բենֆիկան երկրորդ տայմում գոլ խփեց, բայց վառ են նայում, կարողա չեղարկեն, հսա տենանք։ Երկրորդ խաղակեսն է սկսել։ Բենֆիկայի վրա տարը շատ լավն է, քանի անգամ փրկեց, լայվ սևեր է անում։
Հերինքատ։ Մտնոլորտը թեժանում է, Կարեն Դևիրճանում, դեղինները մրցավարը բաժանում է, մարզիչին տվես դեղինքը։ Թուգանային հարված իրասնում է, բալումա վուտբոլային ակումբը։ Հարված գեղեցիկ, գեղեցիկ, գնդակը մնում է պալմային, նորից հարված, հակագրողում է կանխված է հակագրողում։ Գրողում է բենֆիկան, Thank you.
Վալմայի կազմում մեր Հայաստանի ֆուտզալի դարպասապահն է մտնում արժանանումը բուրըն ծափահարությունների։ Դե մի անգամ իսկ գնդակով սլանում առաջ խպի Հանգավոր տուգանային է վաստակում Բենֆիկան։ Հավաքականի դարպասապահը իրեն զգում այստեղ ինչպես զուգը ջրում։ So bad.
գոլերին է կդառնում մեր Հայաստանի հավաքականի դարպասապահը։ Ինտրիգը վերադառնում է։ 3-2-ը, 5 րոպե կա։ Ֆուտզալում ամեն ինչ հնարավոր է։ Բալման հետաքրքիր տակտիկա է, ֆուտզալում հնարավոր է, ֆուտբոլիստ է մտե վրա տարի տեղը, ֆուտզալի մեջ այդպես բան կարան անեն, ժամանակավոր ֆուտբոլիստ է մտե, որպես առավելություն ստանա։ Goal for Benfica scored by number 19, Lúcio. This is Lúcio's hat-trick. Benfica is your goaler. Stasin Damaro, Lúcio. Yerra goal, Lúcio Igomis. Ուրեմն ուաբանք էր գնացը, ֆուտբոլիստը մտցրել դարպասապահի տեղը և պատժվեց Պալման։ Շատ գեղեցիկ է։ Yedek!
Ա երկու բալը շիկ կա բանի, բալվայց Goal for Palma Futsal scored by number 55, Marcelo! Ասրանման են սիրում ֆուտբոլը։ Ոգևորումը։ Marcelo! Ոսիկ ինչ են անում։ Ֆուտբոլը սրանով է հարուստ, բլոթի պես հարուստ խաղա, ամեն վարկյան կարաս հետ գաս։ Դեռ երկու րոպե կա, կարան մի հատ խփեն ու գնան դաբովի ավելացրած ժամ։ Հաշված վարկները։ Բալմը, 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 Չորպի Բալմը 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 Իսայես հապատիչ այս խաղում հիմնական ժամանակն ավարտվեց հավասարությամբ 4-4. Because the score is level. Ara ara.
Are still equal after extra time, then the winner will be determined by a penalty shootout. Utansi Kashiwa, Chokshor Zabasarutsun, Yete Abasarutsun of Bambi, Naratsuchi Jendro Kavakis Seto, Kakayana Fitz Metranot Harbata Shash. Hey!
իսպանական պալման եզրափակչում է 16 մետրանոց հարվածներով։ Իսպանական Բարսելոնան 2-1 Կարեն Դեմիրճյանը հաղթում է Պորտուգալական Սպորտինգին։ Սպորտինգի ֆանտելուբը ժամանել այն ժայլած Barça! Rápido y nada.
Reaction time 3-3. Սկսվել է երկրորդ խաղակեսը, դեռ 3-3 է հաշվում։ Երևանյան տոնը շարունակվում է ֆուտզալի։ Կարեն Դեմիրճյանի մարզամերկային համալիրում ինչ եմ անընդհատ ասում, որտեղ սա պատմական պահ է, կոմենտներում չգրեք շատ ես ասում։ Սենց բան չգիտեմ, քանի տարի մեկ է լինում։ Գոլ!
Չորս վարկյան և իսպանական եզրափակիչ ենք տեսնում Լոնսինգին, Բարսելոն և Պալմա թմերի հանդիպումը։